Բարև ձեզ, բարեկամներ, այսօր արդեն հաշված ժամեր են մեզ բաժանում նոր 2023 թվականից, պատկերացնում եք, ընդամենը մի քանի ժամ և միասին դիմավորելու ենք ամանորը, նոր տարին իհարկե դա նոր սպասելիքների, նոր այսպես երազանքների կատարացման տարի է, և մենք այսօր ձեզ հետ պիտի փորձենք հրաշալի մի այսպես հանդիպում կազմակերպել և այդ ամենում ինձ կօգնի մեր ծրագրի լավագույն բարեկամներից մեկը, իմ հին ընկերներից մեկը, մեր ճանաչված բարդը, երգահան Կարեն Մամիկոնյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կարեն ջան, ուրախ եմ, որ այսօրը դու Բաց TV-ի տաղավարում ես։ Ես հասկանում եմ, նոր տարի է, շտապում ես դեպի ընտանեկան օջախ, դեպ հրաշալի ընտանիք ունես, ես ուզում եմ, որ քեզ համար 2023-ը և քո ընտանիքի համար լինի էլ ավելի հաջողակ, էլ ավելի երջանիկ տարի, այնպես որ կարևորը քեզ քաջ արողջություն։ Ինձ թվում է, ուրիշ տարբերակ չկա։ Այո, մենք դատապարտված ենք։ Դատապարտված ենք, իհարկե։ Դե, դու պիտի այսօր քեզ բնորոշ աֆորիզմներով, բնորոշ հումորով, անեկդոտներով մեր երեկոն էլ ավելի ծաղկացնես, էլ չեմ խոսում իհարկե քո հեղինակային երգերը, որոնք մեզ թվով երկրպագուներ ունեն ոչ միայն Հանրապետությունում, այլև Հայաստանի սահմաններից դուրս, ինչպես մեր մեծագույն մշակութային գործիչներից մեկն էր ասում, ես շատ եմ եղել արտասահմանում և արտասահմանից դուրս, քեզ այդպես ընդեղ շատ սիրում։ Նման դեպք պատահեց, լրագրողներից մեկը մի անգամ հարցազրույց էր վերցնում Ռուբեն Հախվերդյանից, հետո շուռ եկավ իմ կողմ, ասեց, ես ձեր երգերը այնքան եմ սիրում, ու ես նշ չոր ասեցի, ինչ վատ ճաշակ ունես։ Դե քեզանից հեռու չի նման, հանկարծակի։ Հետո Ռուբեն ասեց, բայց լավ էլ աղջիկ էր, ինչ տես պատասխանիր, ասի, այ հենց դրա համար է։ Քիշի աղջիկը քեզ հենց այդպեսին ինչպես։ Հա, եթե ասենք սովորական պատասխան տաս, շատ արագ կմոռացվես։ Մենք այսօր պիտի լսենք իհարկե քո երգերը, որոնք մեզ համար շատ կարևոր են, մեր ունկնդիրների համար հատկապես, և կաշխատենք ավելի շատ լսել քո կատարումները, քան թե այն ժողովրդի մի լավ խոսքը, ինչ եք ջուրծեցում։ Հա, հասկացաք։ Ուրեմն առաջի երգը, որ կուզեմ կատարեմ, դա կոչվում է բալլադ ոչնչի մասին, կամ խոզեր ապրում են մինչև նոր տարի։ Խոզերը։ Խոզերը։ Դե միշտ նման վատ, ես կասեի, ջարդ ա լինում։ Այո, խոզերի։ Հա։ Խոզերի, բադերի, շագերի։ Բանը, կովերի, երինջների։ Այո։ Ընդհանրապես կենթաների ջարդ ա լինում, կոտորած։ Սիրում բառերը դեռ ասելիք չեն, քո խոստումները սեր չդարձան, տիրոջ հավատքն էլ շատ լուրջ փաստարկ չէ, որ դժողքում ինձ հավատան, և երազանքը, որ կատարվում է, մի պահ մեր կյանքն է անմիտ սարքում, իսկ բթված խոզը միշտ նոր տարի է հիմնականում այստեղ ապրում, և հայրենիքն էլ դեռ ազատություն չէ, ամուսնությունն է երջանկություն, հայտնի անունը անմահություն չէ, և ոչ էլ բախտը խաղարկություն, և ճանապարհը մեր շատ ոլորուն է, կարծես Աստծո մոտ չի տանում, իսկ բկված խոզը միշտ նոր տարի է հիմնականում այստեղ ապրում, և սառնան ձրևը դեռ խորաշուն չէ,
Եվ որ լալիս է ապրիլ ամսին Ամուսնացած կնոջ մերժումը Դեռ չի խոսում մերժման մասին Ու թե արուստ ես, դա դեռ շատ քիչ է Որ դառնաս մեզ դու արժանի Իսկ պտված խոզը մի շնոր տարի է Այստեղ ապրում ցավոք սրտի Սիրում բառերը դեռ ասելիք չեն Քո խոստումները սեր չդարձան Կույր ձևանալն էլ հեչ փրկություն չէ Խավարի մեջ այս անսահման Սիրում բառերը դեռ ասելիք չեն Քո խոստումները սեր չդարձան Կույր ձևանալն էլ հեչ փրկություն չէ Խավարի մեջ այս անսահման Այո Գիտես կարեն Մոտապես իմաց տեսակ չէ Քանի հարթություններ կար այս մի երգի մեջ Հա Եվ ինչ խորություն Քո աֆորիզմից մեկն էլ լավ հիշում եմ, դու ասում ես, եթե քեզ չեն գնահատում, ուրեմն դու անգին ես։ Այո։ Գիտես, այդ շարքից մի աֆորիզմ էլ հիշեցի, որ երբեք ուշ չէ նորմալ մարդ դառնալու համար։ Այդ պատճառով ես չեմ էլ շտապում։ Կարեն, գիտես, քանի որ մենք նոր ենք հաղորդումը սկսել և տոնական օր է, սովորաբար տոնական օրերին տխուր բաների չեր խոսում, բայց մի ցավալի իրադարձության մասին ուզում եմ հիշատակել, որտեղ գիտեմ դու էլ անտարբեր չես այդ անձնավորության նկատմամբ, հոսքս բրազիլացի աշխարհարչակ, ֆուտբոլիստ, 20-րդ դարի լավագույն մարզիկներից մեկը ճանաչված Պելեի մասին է, ով 82 տարեկանում հրաժեշտ տվեց երկրային կյանքին։ Միջերս նաև շատ սիմվոլիկ էր իր հեռացումը։ Կարծես նոր արքան թագադրվեց Մեսին ու Պելեն հեռացավ, ոնց որ սպասում էր, որ Մեսին թագադրվի։ Եվ շատ էր ինքը Մեսի համար ցավում էր, կուզենայի, որ Մեսին անպայման այդ տիտղոս աշխարհի չեմպիոն, ինքը աշխարհի երակի չեմպիոն էր, չէ՞։ Գոնե մի անգամ Մեսին պիտի ունենար այդ տիտղոս։ Բայց ես էլ հակառակն եմ լսել, որ շատ ժամանակ ինքը Մեսին չէր սիրում։ Ընդհանրապես բրազիլացիները արգենտինացիներին տանել չեն կարողանում։ Ոնց որ հայերն ու թուրքերը համարյա, էլի, ֆուտբոլի ասպարեզում, մնացած ասպարեզները չգիտեմ, բայց ֆուտբոլի ասպարեզում դրանք արնախում թշնամիներ են։ Դրա համար Պելեն միշտ միջև վերջերս ինքը ջանում էր նսեմացնել, ասում էր, չէ, Մարադոնան ավելի լավն է, քան թե Մեսին։ Դե ժամանակին Մարադոնան էր, Պելեի մասին վատ չէր, այսպես վատ բաներ էր ասում, բայց կյանքը ցույց տվեց, որ ինքը սխալվել է։ Բայց հուսանք ինքը լավ տեղ գնաց, որտեղ կլինի երկու անգամ ավելի մեծ Մարականա և ընդեղ ինքը շատ հանգիստ արդեն կխաղա։ Այո, նրանք ինտեղ կհանդիպեն, աստված հոգիները լուսավորի իարք է։ Լավ, մենք վերադառնանք երկրային կյանք և քանի որ այսօր ասեցի ամանորի այսպես մեր ամենաերջանիկ օրերից մեկն է, գալիս է, չէ, մի քանի ժամ հետո մենք դիմավորում ենք 2023-ը և ուզում ենք, որ այն մեզ համար լինի երջանիկ, հաջողակ տարի։ Եվ բնական է, որ այսօր մենք պետք է ավելի շատ քո կատարմամբ լսենք երգեր։ Ես չեմ ասում, որը կամ ինչ, դու ինքդ հրաշալի գիտես, որ երգը երբ կատարես, բայց մի երգ նվիրենք մեր բոլոր այն մեծություններին, որոնք այսօր ցավոք չկան։ Դա քեզ սկսեցի մտորումների մեջ։ Հա, դե ես պայմանավորեց ինչ, որ մենք հարցերը նախապես չենք պլանավորում, համ պատրաստի։ Ազատ զրույց է։ Այո։ Գուցե երբեմն լավ է, որ նրանք չկան։ Մեկ-մեկ ասում են, չէ, ինչ լավ է, շուտ մահացավ ու չտեսավ։
ինչ-որ մի վատ բան։ Չնայած կյանքում ես չեմ կարծում, որ ինչ-որ վատ բան կա։ Մենք ինքներս ենք դա վատ սարքում։ Ես նոր տարուն էլ վերաբերվում եմ որպես հասարակական ֆսիխոզի։ Դա հիվանդության տեսակ է, ինչպես նոր տարին, մնացած տոները, հասարակությունը, մարդիկ ընկնում են ֆսիխոզի մեջ։ Պետք է սեղան գցվի, պետք է ցանկություններ պահվի, բայց մարդիկ ձեզ ով է խանգարում ամեն օր տոն անել։ Չէ՞ որ մի տենց պատմություն հիշեցի, մի միլիարդատեր, որ ամբողջ կյանքում աշխատել է, միլիարդներ է դզել, նստել է վրան, ժամանակ չի ունեցել զբաղվի ոչ երեխաներով, ոչ կնոջով, ոչ ընտանիքով, ոչ ընկերներով, փող է դիզել։ Եվ մեկ էլ մահը ծեցում է դուռը, սա ասում է բան, էլի ես հարստությանս կեսը կտամ, մի երեք օր ինձ տուր ժամանակ։ Չի ասում, այդքան ժամանակ դու չունես։ Ասում է գոնե մի ժամ տուր, էլի, չի ասում, դու այդքան ժամանակ չունես։ Ասում է գոնե հինգը վարկյան, էլի, մի երկտող գրեմ տղայիս։ Ու գրում է, ասում է լավ, այդքան կտամ։ Ու տղային գրում է, որ ես միլիարդներ դիզեցի, բայց դրանով չկարողացա գնել անգամ մեկ ժամ։ Արժեքներ կան, որոնք գինչ ունեն։ Հանգին են։ Հանգին են, որոնք ոչ մի բանով չեն չափվում։ Կյանքը դա բարձրագույն արժեք է։ Որը ցավոք մեր մոտ այնքան է հիմա էժանացել կյանքը։ Ցավոք այդպես է։ Մի ուրիշ պատմություն էլ կա։ Այո։ Որ միայն վատը չի լինում, ասենք մարդիկ շատերը կենտրոնանում են վատի վրա։ Մի մարդ մի ծեր էշ է ունենում, ու մի օր ոնց է լինում, էս էշը ընկնում է ջրհորի մեջ։ Էս դե էշն էլ ծեր, էս մարդը մտածում է, որ հանեմ էս էշին, բավականին ծախ սա, բան, ջանք պիտի թափեմ, կարող է մի ամիս ապրի ես էշը, դե ես ջրհորն էլ արդեն վաղուց, արդեն համարյա ցամաքել է, ավելավ այ էշինը ջրհորով թաղեմ, մի հատ նոր ջրհոր պահեմ, երկուսը մեկում, հիմա այդպես է դա կոչվում, ու կանչում է իր հարևաններին, ասում է, եկեք օգնեք, ես ջրհորը փակենք, հարևանները գալիս են, սկսում են հողը լցնել, լցնում են, ու մեկ էլ ես մարդը, նայում է ու ապշում է, տեսնում է, այս էշը հանգիս չի նստում, հենց հողը լցնում են, ինքը թափ է տալի վրայից հողը ու ոտերով պնդացնում է, ու կամաց-կամաց բարձանում է վերև, այսինքն ցանկացած դժբախտություն, որը քո գլխին է թափվում, դու կարող ես ի օգուտ քեզ օգտագործել։ Այո, իհարկե։ Եթե չես օգտագործում, ընդհանրապես դա քո մեղավորությունն է։ Բարձր, լավ, իմ խնդրած երգը, որը մենք ուզում ենք նվիրել բոլոր նրանց, ովքեր այսօր ավաղ մեր կողքին չեն։ Առաջի բանը, որ նման մարդկանց մոտ առաջանում է, դա չհասկանալու զգացումն է, որովհետև այն աշխարհում առաջին հերթին մարդիկ չեն հասկանում, էս ուր են գան, էս ինչ եղավ, հիմա չխորանանք մեռյալների գրքի մեջ, երկը կոչում է «Ոչինչ չեմ հասկանում»։ Սա շատ նման է մեր երկրին, որտեղ ինձ թվում է ոչ ոք ոչինչ չի հասկանում, հատկապես հիմա այս անգրագետների այս ծաղկուն ժամանակաշրջանում։ Նորից ոչինչ չեմ հասկանում, գուցե եղանակից է, թերթեր ինչու են մեզ ստում, հաստատ այդ սև ներքից է, ժպտում եմ ուրացքան հիվանդ, երևի կարիքից է,
Հաստատ ինչ-որ մի բան այն չէ, դե դա է տիրոջիցը, ում սիրում ենք մեզ չի սիրում, դա մեր ճակատագրիցը, ում ատում ենք չի հեռանում, դա էլ մեր սեր բախտիցը, լավերը շուտ են մեզ լքում նրանց ժամանակիցը, Եվ չգիտեմ ում բոգ եմ, դա մեր դա էլ իմ կարճ խելքիցը, Նորից ոչինչ եմ անցկանում, դե ինչու եմ սիրում քեզ, Քո անուն եմ անվերջ տալիս, եւ ատում եմ նորից քեզ, Ա թե ինչ է ինձ արել քո սերը թանկագինս, Հավատում եմ սատանային, ասունելոք կարիքս, Հավատում եմ սատանային, ասունելոք կարիքս, Նորից ոչինչ եմ ասկանում, գուցե եւ այս երկրիցը, Ով է արդարով մեղավոր, հաճախ ուշու գրիցը, Ինչ գարշոտ է ամեն օր, բնական է վախիցը, Երնեք հոգով աղքատներին, իսա էլ սուր գրքիցը, Ում ու սիրում ենք մեզ չի սիրում, դա մեր ճակատագրիցը, Ում ատում ենք չի հեռանում, դա էլ մեր սև բախտիցը, Լավերը շուտ են մեզ լքում նրանց ժամանակիցը, Եվ չգիտեմ ում ոք են, դա էլ իմ կարճ խելքիցը, Նորից ոչինչ եմ ասկանում, թե ինչու եմ սիրում քեզ, Քո անուն եմ անվերջ տալիս, եւ ատում եմ նորից քեզ, Ա թե ինչ է ինձ արել քո սերը թանկագինս, Հավատում եմ սատանային, ասցունելոք կարիքս, Հավատում եմ սատանային, ասցունելոք կարիքս, Այո, պիտի հավատաս, անգամ սատանային, առանց հավատի հնարավոր չէ։ Ես մեկին ասեցի, դու սատանային հավատում ես, ասես չէ, ասեմ իսկ աստծուն, աստծուն հավատում եմ, ասեմ եթե աստծուն հավատում ես, ուրեմ սատանային պիտի հավատաս, որ կա։ Կարեն, դու խոսացիր իրավիճակից, ասեցիր, որ այսօր անհասկան իրավիճակում ենք հայտնվել, էլ չեմ խոսում այն իրավիճակի, այն իրադրության մասին, որը կա Արցախում, եւ որպես ցանկացած հայ մարդ քեզ համար էլ իհարկե այսպես շատ ցավալի է, որ Արցախը հատկապես այս օրերի նման իրավիճակում է, եւ կուզենայի, որ նոր տարին նրանց համար լիներ նոր հաջողության տարի, նրանք կարողանային թոթափել այդ ամեն տեսակի դժվարություններն ու մարդավարի ապրեին։ Ճիշտ եք ասում, ուղղակի կա կարմայի հասկացողությունը, ինչ ցանում ես, այն էլ հնձում ես։ Դրա համար մի այդպիսի հին ավանդազրույց կա, մեկը ընկնում է մի անմարդաբնակ կղզի, օրերով շաբաթներ անցնում և մենակ այդ կղզում, վերջը որոշում է, որ տուն կառուցի, տուն է կառուցում, հողամաս, բավականի պաշարա դիզում, ու մի օր, երբ որ որսից հետ է գալիս, տեսնում է, տունը վառվում է, այդ ամբողջ պաշարը, որ իր քրտինքով հավաքել էր, վառվում է, ու ասում է, Տեր Աստված, լավ, ինչի համար, էլի, ես քան ես տանջվեցի, ինչի ես սենց փորձանքներ ես բերում իմ գլխին, ու տենց նման մտքերով ինքը պարկում է, քնելով, առավոտյան արթնանում է նավի շչակի ձայնից, տեսնում է, նավը եկել է, ասում է, լավ, ես ո՞նց եկաք ստեղ, էլի, ասում է, մենք տեսանք քո վառած կրակի ծուխը, ու այդ ծխով եկանք, որ քեզ տանենք, հիմա տեսեք, ամեն փորձանք չի, որ վատ ավերջանում, կարևորը, եթե դու հավատում ես, եթե դու աշխատում ես քո կարմայի վրա, ի վերջո այդ նույնիսկ այդ փորձանքը ի օգուտ քեզ շուր կգա։ Ճիշտ ես, մի անգամ համամիտ եմ քեզ հետ, հուսանք, որ 23 թվականը արցախցիների համար նույնպես լավ տարի կլինի։ Այդ նավը կտեսնի ես շրջափակումը և կգա կփրկի։ Կարեն, ես գիտեմ, որ դու ոչ միայն հայկական երկեր ես կատարում, քո հեղինակային երկերի մեջ կան երկեր, նաև այլ լեզուներով փորձել ես։ Այլ լեզվով։
Письмо Богу. Са, намак Астун. Намак Астун. Са, арачи дасани ерехаи. Намак не боре нор греле саворел. У намака грум Астун. Ай сорерин шат ереханед намакен грум дзмер папикин. Գիտեմ, ինչ որ երեխա գրում է Աստծուն նամակ երբևէ թե չէ, չգիտեմ, դա այդպիսի պատմությունը իբր թե եղել է. Здравствуй, Бог, на небе тоже лето. Скажи, а ты учился на отлично? Пишу тебе, чтоб попросить совета. Не знаю, как вести себя прилично. Брат рассмешил сегодня за обедом, и я на скатерть опрокинул суп. Почистил кошке зубы блендом эдом, а он сказал, что я как пробка туп. Ты не подумай, он большой и сильный, и мама говорит, что папу весь. Пишу тебе сейчас его мобильный, ты позвони, докажем, что ты есть. А как там бабушка и так Сатоша? Сказали мне, что ты забрал их в рай. Ты береги их, боженька хороший, скажи, что любим, и привет передавай. И сделай так, чтоб звери говорили. Я речь их очень понимать хочу. Хочу, чтоб все они меня любили. Я знаю, занят ты, я кошку сам учу. Еще чтоб папа с мамой не ругались, и чтобы дедушка не кашлял по утрам, чтоб люди на войне не убивались. А хочешь, ролики тебе свои отдам. За девочкой одной скучаю крепко, ее родители отправили на дачу. С моими мы теперь гуляем редко. Я взрослый, я почти уже не плачу. А ты такой печальный на иконе. Что сделать мне, чтоб улыбнулся ты? Письмо тебе оставлю на балконе. И эти белые для бабушки цветы. И эти белые для бабушки цветы. Այո, հասկանալի է։ Ձետաշկինը ասում է, սիրում էր երեխաներին, երեխաներին սիրում էր նաև տեսուչը, հիշում էր չէ, հայտնի ֆիլմի, հայտնի տողերը։ Եվ մենք իհարկե, հիմա էլ են նամակներ գրում, հիմա էլ գրում են նամակ ռուսաց թագավորին, հիշում ես, ժամանակին դեռ Բաքուցի ժամանակներից էր գալիս դա, բայց մեր գրած նամակները թե հասնում են։ Տեղ հասնում են, ես այդ տեղը չգիտեմ, բայց այդ տեղը հասնում են։ Դու որպես էթնինակ կատարող, որպես բարդ, իհարկեն գրում ես նաև բանաստեղծություններ, ես որքան հասկացա, թե չես գրում բանաստեղծություններ։ Կան բանաստեղծություններ, որոնք երգ չեն դառնում, պոեզիա դա, ինձ մոտ կամ երգա ծնվում, կամ բանաստեղծություն։ Կարինի է համպատրաստի մի բանաստեղծություն, առանց գիտարի։ Կաշխատեմ հիշել, սա լեզվի մասին է այս բանաստեղծությունը։ Այո։ Կաշխատեմ հիշել, ֆրանսերենը
սիրո լեզուն է։ Այո։ Իտալերենը արվեստների, գերմաներենը փիլիսոփայության, անգլերենը առևտրի, չինարենը մեծամասնության, եբրայերենը հուդայի, հայերենը մայրենի, և միայն քեզ համբուրելիս եմ հասկանում, որն է կատարյալ լեզուն։ Հրաշալի է։ Կարեն, դե դու ծնունդով ես միացնեցիս և հասկանալի է, որ… Վաղարշապատցի։ Հոգևոր աշխարը քեզ խորտ չէ։ Երկեր չես նվիրել հոգևորականներին, հոգևոր աշխարի… Ճիշտ ասած, ի տարբերություն շատ բարդերի, հոգևորականները և ոստիկանները համարյա անպակաս են իմ շատ երկերից։ Այսինքն քո երկերի հերոսներն են։ Այո, դե ես մանկուց տեսել եմ, և նրանց, և նրանց, շատ հետաքրքիր էր, որ զինվորների ես չէի նկատում, մինչև բանակ չգնացի։ Երբ որ գնացի բանակ, տեսա քաղաքում այնքան զինվոր կա։ Իսկ մինչև այդ, երբ որ զինվորները քեզ չեն հետաքրքրում, դու ընդհանրապես չես նկատում զինվորների։ Բայց հոգևոր հայրերին և ոստիկաններին նկատել ես միշտ։ Միշտ, միշտ, որովհետև նախ հոգևորականները սև փարաջաներ էին հագնում, ու շատ աչք էին զառնում, էլի։ Եվ տատիկս տանում էր ինձ մայր տաճար, ինքը հավատացյալ էր, ասում էր խաչը համբուրիր, բայց չգիտեմ այդ, չգիտեմ ինչ ստացվեց, ես մի երգ ունեմ, որը կոչվում է ուրիշ ոչինչ, նվիրված է իմ շատ լավ ընկերոջը Գոքոր Փորսուղյանին, որը հիմա Ֆրանսիայում է շարունակում իր կյանքը։ Ինքը ինքը ի տարբերությունից հավատացյալ էր, ճիշտ ասած ես չեմ խորացել ինչին էր հավատում, բայց հավատացյալ էր։ Երբ որ ես առաջի անգամ ուշադիր կարդացի տերունական աղոթքը, չգիտեմ, իմ մոտ մի քիչ ընկալումները տարբերվում են սովորական մարդը, երբ ինչ-որ շեղում կա, հոգեկան, դրա համար ես շատ վախենում եմ գնալ հոգեբուժների մոտ, հանկարծ չհաստատվի նման ախտորոշումը, երբ որ մի քիչ ուշադիր կարդացի տերունական աղոթքը, ինձ տողեր կար, որ ես ինձ զարմացրեց, տեսեք այնտեղ տողքը, տուր մեզ հաց հանապազորյա, չի ասում, մեզ հնարավորություն տուր, աշխատենք մեր հանապազորյա հացը, տուր մեզ հաց, ինձ թված, որ սա ընդամենը ուզվորի, մուրացկանի բարդույթը, որը մտնում է մեր ազգի մեջ։ Վերջերս ես լսեցի, որ Ճապոնյան կլորի գումար է հատկացրել Հայաստանին, որպիսի ջերմոց կառուցեն, ծառ աճացնեն, որ Հայաստանը կանաչապատ են։ Ճապոնացիք հեքիաթների հավատում են։ Դա ուզվորի բարդույթն է, դա մուրացկանի բարդույթը։ Հետո երբ որ գալիս է, ասում է, ներիր իմ պարտքերը։ Համրետ Ղուշյան, ներիր իմ պարտքը, դա ինչ է նշանակում։ Նշանակում է, որ ես պարտքս չեմ տալու քեզ։ Կոպիտ ասած ես քեզ քցում եմ, ինչպես մենք ներում ենք ուրիշների պարտքերը, այսինքն ինչպես ուրիշներն են մեզ քցել, հիմա ես քցում եմ քեզ, այսինքն ինձ թված, էլ եմ ասում, ինձ թված, որ սրանով մեր ազգի մեջ
1700-1800 տարի, երբ որ դու աղոթում ես մի բան, ինքը ծրագիր է դառնում։ Գուցե սրանից մեր ազգի մեջ մտավ այդ կցողի բարդույթը։ Եվ ամենավերջում, երբ որ ասում եմ, ինձ մի տար չարը, ազատիր ինձ չարից, ինձ մի փորձիր, դա ինչ է նշանակում, որ ինձ մի փորձի, եթե փորձեցիր, ես քեզ կդավաճանեմ, չի ասում, դու ինչ ուզում ես արա, ես քո ետևից կգամ, ես քո թիկունքին եմ կանգնած, ես քո դեմն եմ կանգնած, ես քո կողքն եմ կանգնած, չէ, ասում, ինձ մի փորձի, ազատիր ինձ չար, ինձ թվաց, որ սրանով մտնում է նաև դավաճանի բարդույթը, եթե 1600 տարի առանց հասկանալու ասես, բայց գուցե սա միայն ինձ է թվում, եւ դրա համար ես այս երգը գրեցի, որը կոչվում է «Ուրիշ ոչինչ»։ Հետաքրքիր է։ Սա իմ աղոթքն է Աստծուն։ Իսկ ուզած ստեր գողտրիկ մի տուն է, ուր բարի իմ բախտն է, ուրիշ ոչինչ, անկյունում քիչ մաշված գիտարն է, երկերով սիրո, ուրիշ ոչինչ, բարձր պատերին նկարներ են, գլուխ գործոցներ, ուրիշ ոչինչ, իսկ պատուանի ստան ծաղիկներ են, բերված դրախտից, ուրիշ ոչինչ, եվ առավոտը երբ բացեմ աչքերս, տեսնեմ ժպիտը, ուրիշ ոչինչ, եվ ամբողջ օրը հիշեմ բառերդ, որ սիրում ես ինձ, ուրիշ ոչինչ, ու հանկարծ գամ խելքս գցում եմ, ես քո սիրուց, ուրիշ ոչինչ, ու գժի պես քեզ կարոտում եմ, երբ մի պահ չքվում ես, ուրիշ ոչինչ, իսկ ուզած ստեր երջանկություն է, եղեցիկ իմ կին, ուրիշ ոչինչ, եվ որ անպակաս լինի գինի, ու իմ հին ընկեր, ուրիշ ոչինչ, իմ ուզած ստեր փոքրիկ մի կյանք է, 500 տարի, ուրիշ ոչինչ, եվ որ ավարտին կանչես քո կողքը, առաջի շարքում, ուրիշ ոչինչ, եվ առավոտը երբ բացեմ աչքերս, տեսնեմ ժպիտը, ուրիշ ոչինչ, ու ամբողջ օրը հիշեմ բառերդ, որ սիրում ես ինձ, ուրիշ ոչինչ, ու հանկարծ գամ խելքս գցում եմ, ես քո սիրուց, ուրիշ ոչինչ, ու գժի պես քեզ կարոտում եմ, երբ մի պահ չքվում ես, ուրիշ ոչինչ, իսկ ուզած ստեր հարազատ քաղաքս է, մարդկանցով բարի, ուրիշ ոչինչ, ուր անգամ շները բախտավոր ու կուշտ են, ուզուր չեն աչում, ուրիշ ոչինչ, նույնիսկ ոստիկանը կարգը պահպանում է, ու մեզ չի ատում, ուրիշ ոչինչ, իսկ ծանոթներ տերն էլ Աստծուց վախենում է, ու մեղք չի գործում, ուրիշ ոչինչ, եվ առավոտը երբ բացեմ աչքերս, տեսնեմ ժպիտը, ուրիշ ոչինչ, ու ամբողջ օրը հիշեմ բառերդ, որ սիրում ես ինձ, ուրիշ ոչինչ, ու հանկարծ գամ խելքս գցում եմ, ես քո սիրուց, ուրիշ ոչինչ, ու գժի պես քեզ կարոտում եմ, երբ մի պահ չքվում ես, ուրիշ ոչինչ,
ուրիշ ոչինչ, ուրիշ ոչինչ. Այո, ուրիշ ոչինչ, ինչպես ինքդ ասում, սիրուն բարերը դեռ ասելիք չեն. Այ որ հիշեցիք մեծերի մասին, որոնք գնացել են, այո, մի շատ հետաքրքիր էլի պատմություն հիշեցի, էլի ավանդազրույց է, երկու երեխա մոր արգանդի մեջ խոսում են, ընդ որում մի երեխան, չծնված երեխան, հավատացյալը, մյուսը անհավատ. Դեռ չծնված. Դեռ չծնված. Եվ ես անհավատ երեխան ասում է, լսի ասում են, որ ծնունդից հետո կյանք կա. Բայց ոնց կարա լինի էլի ծնունդից հետո կյանք, հիմա տես մենք պորտալարով ենք սնվում, շնչում, հետո որ ծնվեցինք այդ պորտալարը չի լինի, բան ու հնարավոր չի ապրել, չի ասում, բայց ասում են, որ կա էլի այդ կյանքը ծնունդից հետո, ասում են, նույնիսկ մենք կարողա մայրիկին տեսնենք, ոնց ասում են, մայրիկ չկա, այդ բանը հեքիաթ է, ասում են, որտեղ է բան էլի մայրիկին տեսել, ասում են, դե մայրիկ ամենուր է, հիմա գուցե մեր կյանքն էլ է տենց, որ ասում եք իրենք գնացին, իրենք գուցե ավելի լավ տեղ գնացին, գուցե, գուցե. Ես ասացի, որ դու հրաշալի աֆորիզմների հեղինակ ես, բայց այսօր ոչ մի այդպեսի ցանկություն չկի, դե հնարավորություն չկա, որպեսզի մենք խոսենք նաև քո հանրահայտ աֆորիզմների մասին. Շատերը խոստանում են իրենց մեղքերը, որպեսզի նորերի համար տեղ բացեն. Սիրելի կանայք, այս աֆորիզմը նվիրված այմ ընկերներից մեկին, Սերգեյ Խաչատրյանին, երևի կճանաչեք, Ամերիկայում էր մի ժամանակ ապրում, հետո վերադարձավ, հա, վերադարձավ, չգիտես ինչու, հա, Եվ իր սիրելի աֆորիզմը, ես այս աֆորիզմը նվիրել եմ իրեն, ասեմ բոլոր հեղինակային իրավունքները կոնեն, ինչ ուզում ես արա, սիրելի կանայք բավականին տանելի են դարձնում մեր կյանքը սեփական կնոջ հետ։ Մարդկանց հաճախ հետաքրում են այն կենդանիների իրավունքների պաշտպանությունը, որոնց սովորաբար նրանք չեն ուտում։ Ես դեռ ոչ մի կանաչների կամ ինչպես կենդանների պաշտպանի չեմ հանդիպել, որը ասենք պայքարի խոզերի իրավունքների համար, հավերի իրավունքների համար, ձկների, իսկով ասել, որ նրանց իրավունքների համար չպիտի պայքարեն։ Կարել, կարի որ ժամանակը շատ տարակ անցնում է, ես կուզենայի հրաժեշտից առաջ, քո նախասիրությամբ մի երգել նվիրեին մեր ունկնդիրներին, որով էլ ամփոփենք այսօրվա մեր հանդիպումը։ Ուրեմն, ճիշտ ասած, մեր երկրում կան բաներ, որ ինձ երբեք դուր չեն եկել, դրանցից սկսենք այսպես, որ ամեն տուն, երբ որ կառուցվում է, ամենակարևորը, որ հիմքը ճիշտ դնես։ Այո, իհարկե, հիմքը ամենակարևորն է։ Եթե հիմքը ճիշտ չես դնում, կամ ավելի էլեմենտար բան ասեմ, երբ որ վերնաշապիկը հագնում ես առավոտյան, եթե մի կոճակը սխալ ես կոճկում, արդեն հնարավոր չի նորմալ վերնաշապիկդ կոճկվի։ Այսինքն դու պիտի քանդես նորից ճիշտ կոճկես, եթե ուզում ես ի վերջո հագնել։ Մեր երկիրը, երբ որ այսպես շփթփ սկսեցին սարքել, ամենակարևոր բանը ցանկացած երկրի մոտ, դա հիմն է,
օրհներքը եւ դրոշը։ Այո։ Դա ամենակարևոր ատրիբուտներն են ցանկացած երկրի։ Դա կարմայի նաեւ իրենք նշաններ են։ Նույն եթե տունը հիմքը լավ չես դնում, այդ տունը մի օր փլվելու է քո գլխին։ Կապ չունի երբ, բայց ի վերջո փլվելու է։ Մեր հիմնը, ճիշտ ասած, ես չխորանամ, միանգամից ասենք, որ վատն է, էլ չխորանանք ինչի է վատ։ Գերբը շատ ավելի վատն է։ Իսկ դրոշը, ես որ մի քիչ նաև նկարիչ եմ, ինձ այդ գույները ներվայնացնում են։ Քո երկրի դրոշը պետք է այնքան քեզ հանգստացնի, ոչ թե գույները տեսնես, բոլորն էլ ակտիվ գույներ են, դրա համար ես երևի բոլորը բան են, ոնց ակտիվ են, միշտ ուզում են մեկին գցեն, մեկին բարձրացնեն։ Վերջերս, օրինակ, ես շատ համատություններ եմ անում մեր կյանքի և, օրինակ, աստվածաշնչի հետ, օրինակ, Բաբելոնի աշտարակի պատմությունը, ինքը շատ սիմվոլիկ պատմությունը, և ես տեսնում եմ, որ ոնց չկառուցվեց Բաբելոնի աշտարակը, և մեկ էլ տեսնում եմ, ախր մեր մոտ էլ է նույն պատմությունը, 100-ից երևի ավել կուսակցություններ կա, դուք երևի ավելի լավ կիմանաք։ Ամեն մեկը ունի իր լեզուն։ Եվ ինչ է, ուզում եք, այս աշտարակը չի կառուցվելու։ Հասկացա, հասկացա։ Լավ։ Եվ երկը։ Եվ երբ մեր օրհներքը լսում եմ իսկ ժամը 12-ին, համարյա բոլոր ալիքներով տալիս են, ճիշտ է, ես աշխատում եմ հայկական հեռուստատեսյան ալիքները մանչանել, բայց երբ որ օրհներքը լսում եմ, ես անջատում եմ, դա կարող եք համարել ոչ հայրենասիրական, բայց ուղղակի դա ինձ դուր չի գալիս, եւ երգ գրեցի, որը իբր պիտի օրհներքի փոխարեն հնչեր։ Հետաքրքիր է, հնչեցրու։ Ժամը 12-ին, ինքը կոչվում է բարի գիշեր, սա ոչ միայն երեխաների համար է, ավելի շատ մեծահասակների համար։ Բարի գիշեր, ով որ վաղուց արդեն քնած է, հեռուստացույցով անջատել է, քանզի զզված է, և կուշտ է ծախված այս դեմքերից, դատարկ ու բութ ճախջին նույն մտքերից, բարի գիշեր ընտրել նով մոռացել է, իսկ գուցե տան ամեն ինչ վերջացել է, անգամ հավատը Տեր Աստծուն, անգամ հավատը Տեր Աստծուն, բարի գիշեր, ովքեր ընդմիշտ գնում են, ովքեր Աստծո հույսով այստեղ մնում են, բարի գիշեր, և քեզ իմ սիրելի, ով պատճառն էին երազների, և քեզ բարի գիշեր իմ ծեր քաղաք, այնքան բաներ մենք միասին տեսանք, և քեզ բարի գիշեր իմ հին ընկեր, դու որ ինձ ծախել դեռ չես փորձել, և քեզ բարի գիշեր ձմեր, իմ պատվանից ես որ կախվել, ով աստղեն է այս վարել, քեզ բարի գիշեր երկնային տեր, շատ վաղուց են մենք չենք հանդիպել, բարի գիշերով սափրվել է, նաև ով ալարել է, ում սերն է այցելել քեզ գիշերին, եվ ով արդեն պատրաստ է Աստծո արքայությանը, եվ ով այնտեղ երբեք չի ընկնի,
կարճու կարճ։ Գիտես, ես ուզում եմ և կեզ, և մեր ունկնդիրներին հրաժեշտավ, բայց կուազած բարի գիշիրը դեր չի եկել, մենք պիտի դիմավորենք 2023-ին։ Որի ժամանակ մեր բոլոր տեսակի դժվարությունները կմնան ետևում։ Ես էլ մեր դիտողներին, ինտերնետ դիտողներին, ցանկանում եմ, որ գալիք տարում քիչ հանդիպեք բժիշկների, ոստիկանների, քաղաքական գործիչներին, ընդհանրապես չտեսնեք, երջանիկ լինեք ու մի պատմություն էլ հիշեցի, եթե ժամանակ դեռ ունեմ։ Ուրեմն եկեղեցում, քանի որ ես Էջմիածնեցի եմ, նաև եկեղեցական թեմաներն էլ շոշափենք, մի քահանա տեսնում է, որ եկեղեցում միշտ մի ծեր մարդ կանգնած, մի անկյունում ամեն օր ցենց կանգնած, լուր իր համար, ու մոտենում ասում է, ինչ ասում Աստված, ասում է, Աստված բան չի ասում, ինքը լսում է, ասում է, այդ դեպքում դու ինչ ես ասում իրեն, ասում է, ես ոչ մի բան չեմ ասում, ես իրան եմ լսում, լսեք Աստծուն։ Այո, լսեք Աստծուն և իսկապես ամեն ինչ բարեհաջող կլինի։ Նորակարություն, ձեր բարեկամներ, մենք այսօր հյուրընկալել էինք մեր լավագույն երկրաններից մեկին, Բարդ Կարեն Մամիկոնյանին, սպասենք նրան նաև նոր տարում, իսկ այսօր այսքանը, ցտեսություն։